ազգային ժողովի հարգելի նախագահություն, մեծ արգո պատգամավորներ, ներկայացված նախագծով առաջարկվում է կարգավորումներ լրամշակել քրական օրենսգրքի 327-ի առաջին, 327-ի 5, 327-ի 6-րդ, 328-րդ, 356-րդ, 361-րդ եւ 362-րդ հոդվածով նախատեսված արարքների համար ուրեմն պատերազմը պատժաչափերը որոշակի հստակություններ են մրցվում իրավակարգավորումներում նշված ուրեմն օրենսդրական նախաձեռնությունը կատարել են ռազմական դրության պատերազմի ժամանակ կամ մարտի պարագաներում որոշակի գործողություններ կատարելու համար առավել խիստ պատժաչափեր են նախատեսում